Պետական բեռի թոթափում, թե առողջապահական ոլորտի բարելավում, ազգային ժողովն ընդունեց պետական հաստատությունների, այդ թվում բժշկական հիմնարկների մասնավորեցման մասին ծրագիրը։ Որոշումը դեռ գործադիրի հավանությանը չի արժանացել, թե որ բուժ հիմնարկները կդառնան մասնավոր հաստատություններ, արդեն ներկայացված է հստակ ցանկով։ Շիրակի մարզի որևէ հաստատություն ծրագրում ընդգրկված չէ, բայց չի բացառվում, որ հերթը մեր մարզին էլ կհասնի։ Տարերի պատմություն ունեցող բուժ հաստատությունները, որոնք եղել են այդ տարածաշրջանի կամ այդ համայնքի պատմությունը և եղել են պետական տարիներ շարունակ, գտնվել են պետության հովանում ներքո։ Իմ անձնական տեսակետը այդ հարցի շուրջ ոչ ճիշտ է, որ դա գնահատեցի սեփականաշնորհման, որովհետև միշտ արդարացվել է խոշոր կենտրոնները, բժշկական հաստատությունները, որոնք պետության հովանուտակ գտնվելով իրենց արտարացրել են։ Տրամաբանությունը մասնավորեցման հիմնականում պետության բեռը թեթևացնելն է։ Ինչի՞, որովհետև շատ հիվանդանոցներ այսօր աշխատում են վնասով։ Եթե կարողանան մասնավորեցնել հեռավոր շրջանների, այ այդ ոչ կենտրոնական Երևանի կամ կենտրոնական քաղաքների մեջ հիվանդանոցներ, մասնավորեսվի ավելի հեռավոր ու ներդրում արվի, ես չեմ կարծում, որ դրանց օգուտը չէր լինի։ Որոնք են ծրագրի դրական ու բացասական կողմերը, ինչ միտում ունի մասնավորեցման գործընթացը, հարցերը դեռ չեն հստակեցվել։ Գյումրու բժշկական հաստատությունները վերլուծելով արձանագրում են, արդյունքը կախված է նրանից, թե ով կդառնա սեփականատերը, ինչ քաղաքականությամբ կառաջնորդվի և ինչ կարգ ու կանոն կսահմանի։ Մեր հասարակության մեջ կա մտահոգությունը, որ եթե մասնավոր է, արդեն գործելու է սեփականատիրոջ օրենքները, այդպես չի լինելու, որովհետև առողջապահության նախարարությունը շարունակելու է մնալ քաղաքականությունը մշակող մարմինը և լիցենզիա տրամադրող մարմինը, ինքը մասնավորից էլ կարող է լիցենզիան հետ վերցնի, մասնավորին կարող է պետական պատվերը տալ կամ չտալ։ Պետական բժշկական հաստատությունների կողքին այսօր գործում են նաև մասնավորները։ Գյումրու Հենրիխ Գյուրեղյանի արթաբանական կենտրոնը ստեղծվել է 2010 թվականին։ Տարեկան այստեղ 850-ից 900 հիվանդ է բուժում ստանում։ Տնորեն Արտյոմ Գյուրեղյանը համեմատական տանելով մասնավոր և պետական բուժ հաստատությունների միջև արձանագրում է, մասնավոր հիմնարկը դժվար է ինքնուրույն պահել։ Պետության կողմից ֆինանսավորվող հիմնարկները ավելի շահեկան դեպքերում են, ավելի հեշտ է և ապահովել տնտեսաբարումը, ապահովել ֆինանսավորումը, այդ դեպքում իրենք ավելի շահեկան դիրքում են։ Իհարկե նաև շատ մեծ բան են գալիս նրանից, թե ով է մասնավոր բուժ հաստատության ղեկավարը, ինչ անձնակազմ կա այնտեղ, ինչ պրոֆեսիոնալներ կան, սա էլ իր առավելությունը ունի անշուշտ։ Մասնավոր թե պետական հաստատություն դիմի հիվանդը, մասնավորեցման պարագայում էլ պետական աջակցությունը չի դադարեցվի, սոցիալապես անապահով խմբերում ընդգրկված մարդիկ կարողանան անվճար բուժօգնություն ստանալ։ Մասնավոր հիվանդանոցների համար կսահմանվեն հավասար պայմաններ, նաև վերահսկողություն կլինի տնտեսավարման գնային սանդղակների ձևավորման ուղղությամբ։ Անկախ ասենք սեփականության ձևից, ինքը եթե ունի պետպատվեր, ինքը պետպատվերի շրջանակներում անպայման ծառայելու է ձեզ, մեզ, մյուսիս, և հակառակ պետք է պայմաններ տնել, որովհետև եթե մասնավորեցման արդյունք, դիցուք կոնկրետ մեր հիվանդանոցը որևէ մասնավորեցման արդյունքում հանգարց շահառուն ներողություն արդեն սեփականատերն է որոշի, որին պետպատվերը պետք չի մանգականի կամ այս ծառայությունը պետք չի ու վերջ, չի լինելու նման բան, որտեղ այլընտրանքը մարզում չկա։ Մասնավորեցման գործընթացը ենթադրում է նաև ստվերային դաշտի բացահայտում, ֆինանսական յուրաքանչյուր մուտքի և ելքի վերահսկողն այս պարագայում կդառնա սեփականատերը։ 10,000 ուզում է ավելյալ գումար տա, բժշկին ինքը տրամարգի միջոցով տանի, ես էլ խոստանամ, որ այդ 8,500-ը կվերադարձնեմ բժշկին, այսինքն կլինի ավելի գրագետ նորմալ ճանապարհ։ Սեփական հիվանդանոցներում մենք ծանոթ ենք Երևան, օրինակ Աստղիկ բժշկական կենտրոնում չկա այդպիսի երևույթներ, որ բժշկին գումար տան ու այդ գումարը չհարգվի։ Առաջնահերթ մասնավորեցման ենթակա կլինեն այն կենտրոնները, որոնք ունեն ֆինանսական, շենքային բուժսարքավորումների ու որակյալ մասնագետների խնդիր, իսկ թե մասնավորեցումն արդյոք այդ խնդիրների լուծման լավագույն տարբերակն է, պարզ կդառնա գործընթացի ավարտից հետո միայն։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։